Նրանք ուզում են վերականգնել, հետ բերել են նույն հանրային համերաշխությունը, որը որ կար իրենց ժամանակ, սիրելի քաղաքացիներ։ Երբ որ դուք բոլորդ, ներողություն, մենք բոլորս համերաշխ էինք, որ կարելի է քանդված այս այնց ճանապարհներով գնալ, չգիտեմ, Հայաստանի տարբեր գյուղեր։ Մենք բոլորս ինչ որ մի պահի տասնամյակներ շարունակ համերաշխ ենք եղել, որ մեր երեխեքը ցեխի մեջով գնան դպրոց։ Մենք բոլորս, սիրելի քաղաքացիներ եւ ընկերներ, մենք բոլորս համերաշխ ենք եղել, որ կաշառքով գործի տեղավորվենք, դիպլոմ առնենք, հետո ծանոթով գնանք գործի տեղավորվենք։ Այս հանրային համերաշխությունն են ուզում վերականգնել այս մարդիկ։ Հիմա մի հատ նոր բան էլ կա, որ փորձում են արմատավորել, ուզում են համերաշխություն ձևավորել հարցի շուրջ, որ կաթողիկոսը կարա երեխա ունենա։ Ուզում են համերաշխություն ձևավորել, ուզում են ազգային համաձայնության հասնել այս հարցի շուրջ։ Այսենց ուզում են ազգային համերաշխության հասնել։ Ոնց որ եկել են կտրիչի, ուրեմն իրավունքներն են պաշտպանում այստեղ այս մարդիկ, նախորդ խորհրդարանում էլ հիշում էինք Ղարաբաղի դրոշներն էին բերել այստեղ դրել, իբր Ղարաբաղի պաշտպաններն են, ուրա, մի շաբաթում գնացին, լուծարեցին Ղարաբաղը։ Մի շաբաթ հիմա էլ եկել են կտրիչին են պաշտպանում, տենանք կտրիչի ճակատագիրը ինչա լինելու, էլի կտրիչն էլ է ընկել իրանց ձեռը հիմա։ Այս հանրային համերաշխությունն են ուզում այս մարդիկ, ուրեմն վերականգնել։